Սուրբ Բարսեղ կեսրացու տոնախոսական ճառը ասված տեռնընթերացի մեծ օրվա առիթով։ Հարգե, որ մենք բոլոր տոնախմբությունները կատարենք այդ խորհրդին պատշաճող սաղմոցներով, օշներկությամբ և ընթերցվածքների ընթերցանությամբ։ Նաև հրաշափար, պայծառ և նախախնամող տնօրինությունը Աստծոբանի, որ արակվեց հորից և Սուրբ Հոգուց, ծառայի կերպարան քարավ Սուրբ Կույս Մարիամից, որպեսզի ազատի ծառաներից և աշխարհը փրկի Ադամի անիծքից։ Օրենքի տակ մտավ, որպեսզի մենք երկնավոր խորհրդեգրությունն ընդունենք և մեղքի ծառայությունից ազատվելով արժանանանք երկնային արքայության։ Այս ամենի համար արժանի գոհություն վերառաքենք բոլորի տիրոջը և փրկչին։ Այսօր երկվում է «Երկրի բոլոր ծայրերը տեսան մեր Աստծո շնորհած փրկությունը», իսկ հրեշտակները, երբ փառք էին վերառաքում բարձունքներ և մարդկանց մեջ հաճություն էին ավետում, հովիվներին ասում էին. «Այսօր Դավթի քաղաքում ձեզ համար ծնվեց մի փրկիչ, որ օծյալ Տերն է. Նա կփրկի իր ժողովրդին իրենց մեղքերից»։ Քանզի Աստված իր շնորը հայտնեց որպես փրկության միջոց բոլոր մարդկանց, ասում է առաքյալը, որ խրատում է մեզ, որ մերժենք անբարշտությունը և աշխարհի ցանկությունները, այս աշխարհում ապրենք զգաստությամբ, Աստված պաշտությամբ և ակնդեց սպասենք երանելի հույսին և փառքի հայտնությանը մեծն Աստծո և մեր փրկչի Հիսուս Քրիստոսի։ Արդ, այս գալուստը նվաստապես և փրկչաբար եղավ, իսկ երկրորդը փառավորապես և աստվածաբար պիտի լինի, ոչ փրկելու, այլ դատելու և ըստ արժանիքների հատուցելու։ Սակայն ես խոսելու եմ առաջին գալստյան, մեր ձակատոնի և մեր փրկության հայտնության մասին։ Եվ որովհետև ըստ Ղուկասի ավետարանական քարոզության այն տոների գլուխն է, նրանից սկսենք մեր խոսքը, ներս մտնենք և մեր գեղեցիկ փրկությունը հայտնենք, եթե Տերը հաջողեցնի խոսքերս, շնորներով լցնի իմ միտքը և իմ աստության խորհրդով առաջնորդի։ Երբ նրանց սրբագործման օրերը լրացան, Մովսեսի օրենքի համաձայն 40-օրյա Հիսուսին Երուսաղեմ տարան տիրոջը ներկայացնելու համար։ Եվ տիրոջ օրենքում գրվածի համաձայն ընծա պետք էր տալ մի զույգ տատրակ կամ աղավնու երկու ձագ։ 40 թիվը նախամեծար թիվ է հին և նոր օրենքներում։ Մովսեսը լեռան վրա 40 օր պահեց և Աստծո ձեռքով գրված քարեղեն տախտակներ նստացավ։ Իսրայելի ժողովուրդը 40 տարի փորձվեց անապատում։ Հեսուն ապաստանի 40 քաղաքներ ցույց տվեց փրկվածներին։ Եղյան 40 օր պահելով Աստծո տեսությանն արժանացավ։ Մեր Տերը մկրտությունից հետո 40 օր փորձվեց անապատում և հաղթեց փորձողին։ Այստեղ նույնպես տեսանելի է 40 թվի պատված խորհուրդը։ Ինձ թվում է 4-10 թվերով քարաթև խաչի չարչարանքների խորհուրդն ունի այն այստեղ։ Արդ, Երուսաղեմում Սիմեոն անունով մի մարդ կար, և այդ մարդը արդար և աստվածավախ էր, և ակնկալում էր Երուսաղեմի մխիթարությունը, և Սուրբ Հոգին էր նրա մեջ, և Սուրբ Հոգուց նրան հրամայված էր մահ չտեսնել, մինչև որ տեսներ տիրոջ օծյալին։ Այսպես է նկարագրում ավետարանիչը Սիմեոն ծերունուն երկյուղած, կատարյալ, մաքրագույն և Սուրբ Հոգով լցված, իսկ ուր տիրոջ հոգին է, այնտեղ ազատություն է, պայծառություն և մեծամեծ բաների տեսություն, որ նրանք են ցանկանում։ Սիմեոնը պարզորեն տեսնում էր իմանալի լույսին և ակնկալում էր Իսրայելի մխիթարությունը։ Նա Սուրբ Հոգով ընդառաջ էր ելել տիրոջը, քանի որ նրանից հրաման ուներ մահ չտեսնել, մինչև տիրոջ օծյալին տեսնելը։ Ով սքանչելի և մեծ խորհուրդ, Հոգով Երուսաղեմում մնաց, Հոգով ակնկալեց Երուսաղեմի մխիթարությունը, Հոգուց հրաման առավ մահ չտեսնել, մինչև տիրոջ օծյալին տեսնելը, Հոգով ընդառաջ եկավ օծյալին, Հոգով Աստվածության մեծությունը փառավորեց,
հոգով նրան աշխարհի փրկիչ ու տեր ճանաչեց։ Այսպիսին էր բարեպաշտությամբ կատարյալ և հոգով լցված այս մարդը, որին Աստված արժանի դարձրեց տեսնելու նրան, որ անտեսանելի է անմարմին զորքերի համար, որին մարդկանցից ոչ ոք չտեսավ և ոչ էլ տեսնել կարող է։ Որպես մանուկ, իր գիրկն ընդունեց հորձոցից առաքված անսկզբնական բանին, հոր և Սուրբ Հոգու էակցին, երկնքի, երկրի և բոլոր արարածների արարչին։ Արդարև երկրի վրա քերովբեական աթոռ երևաց Սիմյոնի գիրկը։ Բյուրավոր հրեշտակների կողմից օրհնվածը, ով չի տեղավորվում երկնքում և երկրի վրա, կամավորապես ամփոփվեց Սիմյոնի գրկում, ով լցնում է երկինքն ու երկիրը, ով ամեն բան լցնում է ամենով, նրա գրկում լցվեց, ով փափագելի գիրք, որն իր մեջ պահեց աշխարհի անհանգչելի լույսին, անհասանելի զորությանը, անանց մեծությանն ու հավիտենական կենդանությանը, փառքերի տիրոջն ու թագավորների թագավորին, կենաց և մահու իշխանին, բոլորի Աստծուն, ով Աստծո մեծության և մարդասիրության խորք, մեզ համար աղքատացավ մեծատունը, որպեսզի մենք նրա աղքատությամբ մեր հոգիների մեջ ընդունենք նրա Աստվածության մեծությունը։ Սիմյոնն օրհնեց Աստծուն, որ իր միածին որդուն ուղարկեց աշխարհի փրկության համար, օրհնեց ամենակալհորը, որ գտած իր արարածներին և բան Աստծուն փրկիչ առաքեց մարդկային ազգը փրկելու մեղքերի մահվանից։ Բոլորի Աստծուն, որ մեծ լույս ծագեցրեց լուսավորելու մեղքերով խավարածներիս և ադամական հնցանքի պատճառով մահվան ստվերների մեջ նստածներիս։ Օրհնեց Աստծուն նրան, ով կար և երևաց որպես բարերար, մարդասեր և գթաց, որ մեզ հաճեց բարերար հայրը, որ մեզ գթաց Սուրբ Հոգին, մեզ նախախնամողը և մեզ սիրեց որդին, որը ծառայի կերպարանք առավ, որպես մարդ երևաց Սիմյոնի գրկում, որն Աստվածության ընդունարան եղավ, որովհետև հոգուց շարժվելով, որդուն իր գիրկն ընդունեց, նաև հորը առանձին չիմացավ, ուր Սուրբ Հոգին և միածին որդին են, այնտեղ նաև ամենակալ հայրն է, որովհետև երբ երեքից մեկին ենք իմանում, հավատով երրորդության իսկությունն ենք ճանաչում, քանի որ միավորվում է այսպիսի բաժանմամբ և բաժանվում առանց բաժանման, որ հրաշափառագույն է և անհասանելի է մեր մտքին։ Օրհնեց Աստծուն և հաստատեց հոր, որդու և Սուրբ Հոգու մի Աստվածության խոստովանությունը։ Սիմյոն նորդնեց Աստծուն և ասաց, «Այժմ ով Տեր, խաղաղությամբ արձակիր քո ծառային, որովհետև աչքերս տեսան քո փրկությունը, որ պատրաստեցիր բոլոր ժողովուրդների առաջ»։ Սրանով երանելի ծերունին երեք բանից էր արձակում խնդրում, մեկը օրենքներից դեպի ավետարան, երկրորդը մեղքի կապանքներից դեպի արդարություն, երրորդը ժամանակավորից դեպի անմահ կյանք։ Տեսավ փրկչին և հայցեց խաղաղության պարցակել իրեն։ Ճանաչեց մեղքի կապանքներով կապվածների առարջին և խնդրեց ազատել մեղքի և մահվան օրենքից, իմացավ ժողովուրդների պատրաստված փրկությունը և աղաչեց գտնել Հակոբի Աստծո հարկերը։ Ճանաչեց ծառաներին ազատողին և պաղատեց տալ ազատության կտակը։ Իր գիրկն առավ խաղաղությանը և փութաց դեպի խաղաղություն։ Իր գրկում ամփոփեց կյանքին և ցանկացավ կյանքից կյանք առնել։ Իր գրկում ունենալով մեծ լույսին փրկության խոսքեր էր ընծայում բարձրացած հոր մարմին առած բանին և հեթանոսներին մեծ լույս էր քարոզում կրապաշտության խավարից և անաստվածությունից դեպի լույս դարձնելու։ Որովհետև երևաց բարձունքներից և հեթանոսներին և անգիտության խավարի մեջ նստածներին փրկական տնորինությամբ լույս ծագեցրեց։ Այսպես Սիմյոն ծերունին իր գիրկն ընդունեց մեծ լույսին և փառքերի փառքին,
Սուղ խոսքերով հայտնեց Աստուծո մեծամեծ սքանչելիքը, որ տեսավ մանկան մեջ, լույս, որ կլինի հայտնություն հեթանոսների համար և փառք Իսրայելի քո ժողովրդի համար։ Եվ նրա հայրն ու մայրը զարմացած էին այն խոսքերի համար, որ ասում էին նրա մասին. «Ով չի ուրախանա և սքանչանա անճարտ տնօրինությամբ, մարդկային միտքն ու բանականությունը ոչ իմանալ և ոչ էլ ասել կարող են, անքննելի է տնտեսության խորուրդը և անհետազոտելի Քրիստոսի մարմնանալը, այն հրեշտակների համար էլ իմանալի չէ, ուր մնաց թե մեզ ներվի մտածել և հասու լինել անհասանելիին, որովհետև եթե նրա մայրն էր զարմացել, որ ծնեց և սնեց նրան և խորուրդի անհասությամբ սքանչացած ապշել, մարդկանցից ով կհամարձակվի որևէ բան իմանալ կամ ասել, ով հասկացավ տիրոջ միտքը կամ ով նրան խորհրդակից եղավ և ստուգեց տնտեսության խորհուրդը»։ Անկարելի է խոսել օծյալի անհաս տնօրինության և անճար խոնարհության մասին։ Այն պատճառով է Աստված մարմնի մեջ, որպեսզի մեր ապականացու մարմիններին անապակություն շնորհի։ Բանը մարմին եղավ և բնակվեց մեր բարեգործը անշնորներից, անապական ապականության ենթականներից, ազատիչը գերվածներից, արդարության արեգակը խավարի մեջ նստածներից, Տերը աղախիններից, անչարչարելին չարչարվողներից, կյանքը մահվան, դժող կնավերողը դժողքի, հարությունը թաղման մեջ։ Այդ պատճառով է փարքերի թագավորը ծառայի գրկում։ Այսպես է կենագործում մեզ աշխարի լույսն ու փրկությունը, ինչպես Սիմյոնն անվանեց 40-օրյա այս մանկանը։ Իսկ ինչու ենք հայրասում Հովսեփին, որը ոչ մի կապ չուներ նրա հետ։ Ինչպես որ մենք հայր ենք անվանում Աստծուն ոչ ըստ բնության, այլ մեզ նախախնամող լինելու պատճառով, այսպես էլ Հովսեփին հայր են ասում ոչ ըստ բնության, այլ դրությամբ, իբրև Քրիստոսի մարմնին և նրա մորը Մարիամին խնամողի և սպասավորողի։ Սիմյոնն օրհնեց նրանց, և նրա հրաշափառ և փրկական ծննդյան մասին Մարիամին նրա մորը և Հովսեփին, որը անճարելի խորհրդի սպասավոր և խնամածու եղավ, ասաց, որ ծնվեց աշխարի փրկիչն ու խավարածների լույսը։ Սակայն ավելին չքննենք։ Սիմյանի խոսքերը ուղված Սուրբ Գույսին չունեն զանազան և խորիմաստներ։ Սիմյոնը նրանց օրհնեց և ասաց նրա մորը. «Ահա սա նա է, որ պատճառ է դառնում Իսրայելի մեջ շատերի անկման ու բարձրացման և նշան հակարակության. իսկ քո հոգու միջով էլ սուր պիտի անցնի, որպեսզի բազում սրտերի խորհուրդներ հայտնի դառնան»։ Ինչու սքանչացար և զարմացար դրանցով։ Ինչպես գալիքը իբրև անցած խնդրեցիր։ Իսկ քո հոգու միջով էլ սուր պիտի անցնի, որպեսզի բազում սրտերի խորհուրդներ հայտնի դառնան, ինչպես շատերի անկման ու բարձրացման պատճառ պիտի դառնա։ Ինչ է հակարակության նշանը և ինչ սուր պիտի անցնի քո հոգու միջով։ Ես կարծում եմ, ընկնել և բարձրանալ ասելով, Տերը նկատի ունի մեզ վատթարներից, վայրընկացներից և բարձրացածներից, քանի որ տիրոջ մարմնով հայտնությամբ մեր մարմնական սրբությամբ բարձրանալն է մեզ ուսուցանվում, իսկ հոգու հայտնությունը մեզ հոգեկան սրբություն է ուսուցանում, ինչպես Պողոսն է ասում. «Երբ տկարանում եմ, այն ժամանակ եմ զորանում»։ Տկարանում է մարմնով ճգնությամբ և զորանում է հոգով ըստ հույսի։ Այսպես և Տերը շատերին ընկնել է ընձեռում, ոմանց կանգնել և ուրիշներ, որոնկած էին դարձյալ վայր էին ընկնում, անհավատությամբ միշտ գետնաքարշ լինելով։ Իսկ հավատացյալը, որ ընկած է մեղքերի մեջ, Աստծո շնորհով կամենում է բարեգործություն անել, կրկին բարձրանալ և ապրել արդարությամբ և Քրիստոսով փրկության հասնել։ Եթե թերահավատության մեջ չընկնի, հավատը չի բարձրանա, եթե չթողնի պոռնկությունը, մաքրությամբ չի նորոգվի, և եթե ցանկությունը չհեռացնենք, մեր մեջ չի ծաղկի ողջախոհությունը։ Այսպես էլ անկումն ու բարձրացումը իմացիր։
Իսկ հակարակության նշանի մասին ասենք, որ տիրոջ նշան ճանաչեցինք Քրիստոսի խաչը։ Մովսեսը բարձրացրեց պղնձե օձը իբրև նշան, այն խաչի խորհուրդն ունի, ըստ ոմանց այն անհայտ բան ցույց տվող նշան է, սակայն այդ իմանալի է միայն մաքուր մտքերին, քանի որ չեն դադարում վիճել մեր Տեր Հիսուս Քրիստոսի մարմնանալու մասին, այս պատճառով Սիմյոն ծերունին հակարակության նշան ասաց, բայց սուր անվանում է փորձությունները սրտերի խորհուրդները քննողի, հովվի, բոլորի դատավորի, որի չարչարանքների և խաչելության ժամանակ, ըստ տիրոջ խոսքի, իր պատճառով բոլորը պիտի գայթակղվեին։ Սիմյոնը այս մասին է մարգարյանում նաև այն մասին, որ խաչի մոտ լինելով տիրամայրը կտեսնի նրա կրած նախատինքները։ Գաբրիելի վկայությունից, աստվածային հղությունից և աստվածածին լինելուց մեծամեծ զորություններ և սքանչելիքներ տեսնելուց հետո տիրամոր հոգում սասանում կլինի, որովհետև Տերը բոլորի համար մահ ճաշակեց և եղավ աշխարի քավիչ, բոլորին լուսավորելով և արդարացնելով իր պատվական մարմնով և արյամբ, որը խաչի վրա պատարակվեց։ Արդ ասում է, այս է սուրը, որպեսզի հայտնի դառնան բազում սրտերի խորհուրդները, որպեսզի հասկացնի, որ Քրիստոսի խաչվելու պատճառով գայթակղված աշակերտներին Տերը կրկին կհաստատի նույն հավատի մեջ, այդպես Պետրոսին գայթակղվելուց հետո հավատի մեջ հաստատուն տեսանք։ Այնտեղ կար մի մարգարեի ուհի Աննա անունով, Փանուելի դուստրը ասրի ազգատողմից։ Նա մոտ 84 տարեկան այրի էր, որը չէր հեռանում տաճարից, այլ ծոմապահությամբ և աղոթքով գիշեր ցերեկ ծարայում էր Աստծուն։ Սա ևս նույն ժամին վեր կացավ եկավ, գողություն էր մատուցում տիրոջը և խոսում մանկան մասին բոլոր նրանց հետ, որոնք Երուսաղեմի փրկությանն էին սպասում։ Ավետարանիչը բոլորին հայտնի է դարձնում բարեպաշտ, գիշեր ցերեկ աղոթքներով և պահքով Աստծուն ծառայող կնոջը, որը չէր հեռանում տաճարից։ Սիմյոնը փրկական տնօրինության մարգարե և քարոզիչ եղավ տղամարդկանց, Աննան կանանց համար, իրենց Սուրբ Հոգու ազդեցությամբ ասաց խոսքերով, որ բոլորին ցույց տան տիրոջ հայտնությունն ու տաճար գալուստը, նրանք աստվածային մեծ լույս տեսան անարգ մարմնի մեջ։ Աննան արժանի էր դարձել նույնքան մարգարեության և տեսության շնորհի, որքան գիտության շնոր ուներ, որպեսզի բոլորին բացահայտեր Սուրբ Կույսից մարմին առած բանին, որի մասին նախապես խոսեցին բոլոր մարգարեները։ Որ ոչ թե մարգարեներից կամ հրեշտակներից որևէ մեկը, այլ ինքը Տերն է եկել այստեղ փրկելու մեզ մեղավորներից։ Մեր նախախնամողն ու անժամանակը մեզ համար իբրև մանուկ երևաց, հեռացած որդիներ, դուք, որ սպասում եք Երուսաղեմի փրկությանը, դարձեք դեպի Տերը, որպեսզի սաստի ձեզ և իմաստությամբ հովվի, ինչպես ասաց մարգարեների բերանով, ցույց տվեց իր փրկությունը, բոլոր ազգերին հայտնեց իր արդարությունը, և նրանցից հետո աշխարի բոլոր ծագերը տեսան մեր Աստծո փրկությունը։ Այս ամենը խոսեց մարգարեուհին նրանց հետ, ովքեր ակնկալում էին Երուսաղեմի փրկությունը։ Տիրոջ փրկությունը կստանան արքայությունը ժառանգելու հրավիրվածները, որովհետև տեսան քառասնորյա մանկանը։ Արդ նրանք մարմնի մեջ տեսան անտեսանելին, նյութի տակ ծածկված լույսը, քարոզեցին փրկական գալստյան մասին, և դուք այսպես հավատացեք տիրոջը։ Երբ ամեն ինչ կատարեցին տիրոջ օրենքի համաձայն, վերադարձան Գալիլեա, իրենց քաղաքը Նազարետ։ Եվ մանուկ նաճում և զորանում էր լի իմաստությամբ, և Աստծո շնորները նրա վրա էին։ Նազարետ եբրայերեն մաքուր է նշանակում։ Այդպես եղավ, որ կատարվի մարգարեի խոսքը, թե նազովրեցի պիտի կոչվի, այսինքն մաքուր և Տեր մաքրությանց։ Եվ Աստծո շնորները նրա վրա էին, ոչ թե մարդուն, այլ տնորինող Աստծուն հատուկ շնորներով, որ երևաց հավատացյալներին, որոնք ունեն մտքի մաքուր աչքեր։
Աստվածային շնորները ծայրաստիճան խոնար մարմնի մեջ երևացին, որպեսզի մարդկանց մեղքի դատապարտությունից ազատություն շնորեն։ Աստծո շնորները բոլոր մարդկանց փրկիչ հայտնվեցին, որպեսզի մենք մեղքերից սրբվելով մնանք շնորների մեջ։ Եվ Մարիամը ամենը մտապահում և հասու էր լինում դրանց, ոչ թե քարեղեն տախտակների, այլ իր սրտի տախտակին էր գրում, ոչ մրուրով, այլ հոգով, որովհետև ամենօրդյալ կույսը իմաստուն և ողջախոհ էր ամեն բանում, և նրա նմանը չեղավ բոլոր ազգերի մեջ։ Արդ օրհնեցեք, բարեբանեցեք, բարեհամբավեցեք ամենօրդնյալ Սուրբ Կույսին և նախանձավոր եղեք նրա ողջախոհությանն ու մաքրությանը, տղամարդիկ և կանայք։ Նաև Սիմյոնին և Աննային, դուրս չթողնենք ծերերին և այրիներին, մեզ բոլորիս հորդորելուց, երկյուղածությամբ և արդարությամբ զգաստ լինելու, հոգին և մարմինը Սուրբ Հոգու տաճար դարձնելու, որպեսզի Քրիստոսին ընդունենք ոչ միայն մեր գիրկը, այլև մեր սրտերի մեջ, նրա պատվավոր մարմնով և արյամբ, որպեսզի արձակվելով մեղքերի կապանքներից խաղաղության և հավիտենական կենդանության հասնենք։ Եվ ամեն բանում գոհացող լինենք, որպեսզի դրանով բոլորս կարողանանք հասնել հանդերձյալ բարիքներին մեր Տեր Հիսուս Քրիստոսով, որի հետ Հորը և Սուրբ Հոգուն, փառք, իշխանություն և պատիվ, այժմ և միշտ և հավիտյանս հավիտենից ամեն։